Ach, schön. Das Kamurgis-Motto schon wann ist schon ganz gut. Ich sah nicht die Knäuser. Weiß ich. Schau mal, ihr Kusna. Ganz alle, wo die Jana gehen, hat jetzt schon ihre ganz, ganz gesungen. Das haben wir nicht. Aber wir haben hier ein paar Röck. In der Hartsonne. Monument. Asi gen monument che es chana parovichnek politekhniki mot. Ais Zakhkovmov. Ach monument a Bartsana. Menk Zakhov gnatsink. Menk mayl Hayastan'a. Ait Tehran'a stegits sksum. Ես տեղ վերջանում եմ դուք։ Չենք իմանում։ Չէ, 105, Տերյան 105, ուրեմն ստեղ վերջանում եմ։ Այս պոլիտեխնիկն է աչից։ Ես էլ մոտեցանք Կորյունի հետ Խաչմերուկին։ Այս Խաչմերուկից կթեքվենք Կասկադ։ Zachitz kina na Irina. Es tekvetsink mashtotsits Isaakyan pogots. Nu sharzhvumenk depi Kaskad. Tekh gevavestakan instituta akademiya tekh aghpen tokum. Մոտեցանք Մարշալ Բաղրամյան Խաչմերուկին, ուսեքանք Բաղրամյան փողոց, այստեղից հիմա թեքվում ենք։ Այն է, ծուցանակի վրա գրածը, Զարուբյան, ույով, Զարուբյան փողոցն ես։ Աչից Արամ Խաչատրյանի տուն թանգարանն է, Ձախից սահմանադրական դատարանն է, դեմ դիմացել Ավետիք Իսահակյանի տուն թանգարանն է։ Հիմա Ձախ եմ գնում, էլ է Զարուբյանի փողոցն է փոստորեն։ Նշան էր դրած, որ մեքենա չի կարելի ստեղ գնալ։ Աստորին ես պողոց են կոմից մտնում են, ես կոմից դուս են գալի, հա? Հա մեկ են անում եք ենց մտանում են։ Ես ես Զարուբյան պողոցն են։ Տեսակ ույով էր գրած։ Բազար տեսնքն է լավ։ Այդ բազար տեսնքն է։ Հա։ Ես գոհում եմ հստակ կային։ Ուրկարքի խոսա եթերում ենք։ Ինչ ասում։ Ասունքը։ Ակադեմիա ենք նա։
Արուբյան փողոցն էր։ Մենք այն կողմից եկանք։ Այդ փողոցը գալիս է այսպես թեքվում է։ Հիմա ստեղ հասցեն չեմ ամխի գրած է Բաղրամյան 22A։ Հա։ Բայց հիմա գնանք Բաղրամյան փողոց, այնտեղ ցուցանակ կա։ Այս ազգային ժողովն է։ Տենում եք։ Այստեղ նայեք գրած է Զարոբյան։ Իսկ այնտեղ գրած է Զարուբյան։ Այդ էլ սախ իմ մրցույթի իմաստն է։ Աստորեն ցուցանակն է սխալ։ Այսինքն ըստ իմ վիդեոյի Բաղրամյան փողոցի վրա մի հատ ելք ունի Զարուբյան փողոցը։ Երկրորդ երգը Զարոբյանը, ույով, ոչ թե ույով։ Դրա համար եթե Google-ով նայեք, այդ սաղ չի ցույց տալու։ Մենակ այդ իմ վիդեոյի մեջից է երևում։ Ու իմիջալոց վիդեո նկարելուց ես խոսում եմ, ինքս չեմ նկատի այդ տարի տարբերությունը։ Հետո մոնտաժանելուց նկատեցի։ Սենց պատմություն։ Հիմա եթե մինչև երեկո ես ֆիլմը սարքելը, մեկնում եք ես ճիշտ պատասխանը գրած լինի, կհամարենք հաղթող իրան։ Այսքանը, գնացինք։